Թուրքը Հայաստանի ինքնիշխան տարածքում է, շարունակում է էլ ավելի խորը մխրճվել և նոր զիջումներ պարտադրել։ Լարվածությունը Սյունիքում և Գեղարքունիքում չի թուլանում, ըստ Սեյրան Օհանյանի։ Երևան Գորիս ճանապարհն ադրբեջանցիների վերահսկողության տակ է։ Գորիս Կապան ճանապարհատվածի վրա թշնամու մաքսակետն է։ Հակառակորդն առաջխաղացում ունի Ջերմուկի և Իշխանասարի դիրքերում, իսկ իշխանությունը շարունակում է խոսել խաղաղության դարաշրջանի մասին։ Եթե մեզ թվում է, կամ այսօրվա իշխանություններին թվում է, վերջնական խաղաղություն ստորագրելուց հետո ադրբեջանցիների սադրանքները չեն շարունակվելու, ապա դա նորից հերթական խապկանքն է Հայաստանի իշխանությունների համար։ Այս կառավարության ներքո մենք մեր պարտությունը լինելու է շարունակական, կորուստները լինելու են շարունակական, մինչև մեր պետականության կորուստը։ Սյունիքի մարզի 6 գյուղեր շրջափակման մեջ են, իսկ իշխանությունը խոսում է այլընտրանքային մի ճանապարհի մասին, որն ըստ ընդդիմադիրների խնդրահարույց է։ Մենք մեր հողերից ոնց որ հրաժարվենք, հանուն ինչի։ Ինչի համար։ Հասկանում եք, չի կարող այսպիսի աբսուրդային վիճակի ասնել։ Մեկը շատ ճիշտ տրամաբանական միտք էր զարգացնում։ Ասում եմ, որ եթե վաղը մյուս օր էլ մենք տեսնենք, որ Կոմիտասի պողոտան, ասեն այլևս հայկական չի, բայց գիտեք, կա այլ ընտրանքային ճանապարհ, Քոչարի ճանապարհը, որն էլ գիտեք ոնց ենք ասֆալտապատել։ Անվտանգային խնդիրները քննարկելու մասով ընդդիմությունը 3 արտահերթ նիստեր հրավիրել, մեծամասնության պատճառով չկայացավ։ Փոխարենը քաղաքական վերնախավը հանդես եկավ իր արամերժ հայտարարություններով։ Ազգային ժողովի նախագահի աթոռին վերընկած անձնավորությունը 3 ասում է, որ գիտեք ինչ, դեմ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքային ամբողջականության հետ կապված որևէ խաթարում տեղի չի ունեցել, այսինքն ասում է, որ դա համարվում է, տարածի եմ ասում, համարվում է ադրբեջանական տարածք Գորիս Ճակատենք և Գորիս Կապան ճանապարհահատվածում տեղի ունեցող և այդ բուդկա մաքսակետերի տեղադրումը։ Հարց, ով է դա համարում, իրենց Կիրթ Ալիևն է համարում, Հայասպան Ալիևն է, ինձ զանգել են, հարցրել են, ասել է դա համարվում է Ադրբեջան։ Պետական կառավարման համակարգում ըստ ընդդիմության քաոս է, պաշտպանության 4 նախարար է փոխվել և ոչ մի բացատրություն, ինչու։ Նախկինում ասֆալտչիկի դերը ստանձնած անձնավորությունը հիմա գնում է պաշտպանության նախարարություն, պաշտպանության նախարար են փոխում, առողջապահության նախարար են փոխում, չգիտեմ ինչ, իսկ միգուցե խնդիրը ոչ թե այդ դավաճանի շրջապատողներն են, այլ հենց այդ դավաճանը, այդ փոխողին է պետք ուղղակի ընդդել ու փորձել այլ իրականություն ստեղծել մեր երկրի շուրջ։ Պաշտպանության նախարարի պաշտոնանկությանը պետք է հաջորդեր զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հրաժարականը, չեղավ, ասում է Թագուի Թովմասյանը։ Մենք ունենք դիրքային կորուստներ և արդեն մի քանի անգամ է դա արձանագրվում ըստ էության։ Արտակ Դավթյանի նշանակումից հետո մենք ունենք Գեղարքունիքում, Սյունիքում մխրճումներ, և Արտակ Դավթյանը շարունակում է պաշտոնավարել։ Սա տարօրինակ է առնվազն։ Հայաստանի սահմանն ապօրինի հատելու մասով գլխավոր դատախազությունը քրեական գործ է հարուցել, բայց կալանավորվածներ չկան։ Նմանատիպ մի գործ էլ ըստ Արամ Վարդևանյանի ամիսներ առաջ էր հարուցվել, երբ Թուրքը մտավ Սև լիճ և կրկին մեղավորներ չկան։ Թե էլի նույն բանաձևն է, պետք է անունը լինի Արմեն Չարչյան, պետք է լինի անունը Արթուր Սարգսյան, Մխիթար Զաքարյան, դե իհարկե պարտադիր նաև Արուշ Արուշանյան պետք է լինի, Մանվել Փարամազյան պետք է լինի, որ իրենց պահեն կալանքի տակ։ Սահմանադրությամբ է ամրագրված, որ զինված ուժերը պաշտպանում են Հայաստանի անվտանգությունն ու սահմանների անձեռն մխելիությունը, բայց համացանցում շրջանառվող տեսանյութերում այլ բան տեսանք, շարունակեցին ընդդիմադիրները։ Բանակը, ուժային կառույցները և հատկապես բանակը այն ամենապատրաստ գերատեսչությունն է, որը ամենաառաջինը կարող է դուրս գալ այս իրավիճակից, ամենաառաջինը կարող է ինքնակազմակերպվել և իր առջև դրված մարտական խնդիրները կատարել։ Դա նշանակում է, որ ցուցում չկա։ Որոշ անձինք համառորեն, վճռականորեն գնում են նրան, որպեսի Հայաստանի Հանրապետության պետության գոյությունը կասկածի տակ դրվի։ Անդիմության օրակարգում այս պայն մանդատները վայր դնելու հարց չկա, կդնեն, երբ ժամանակը գա։ Այդ մանդատները որևէ մեկը իր բարձի տակ չի պահում։ Դա կլինի այն ժամանակ, երբ մենք կտեսնենք, որ դրանով մենք կհասնենք մեր վերջնանպատակին, կփոխենք կապիտուլացված իշխանությանը, կվերականգնենք երկրում ազգային իշխանություն և կձևավորենք սահմանադրական կարգ։ Այս պահին մանդատները վայր դնելը նաև կառավարման ճգնաժամ չի առաջացնի, ըստ Արամ Վարդևանյանի, որովհետև ԿՊ-ն ինչպես այսօր կշարունակի նիստանել, թե կուզմենակ։ Խորհրդարանը ծրվելու պարտադիր դրույթ սահմանադրությամբ չկա։ Դա ինքնին հիմքերից մեկը չի։ Դուք կարող եք հարց բարձրաձայնել, ոնց դա չկա,
որովհետև խելագարության կանխավարկածով երբեք սահմանադրության հեղինակները չեն առաջնորդվել։ Սահմանադրության հեղինակներից ոչ մեկ չի կարող մտածած լինել, որ օրինակ զինված ուժերը կարող են ապահովել նահանջը։ Անդիմությունը բոյկոտեց Քարուրյան, առավոտյան եկան, գրանցվեցին եւ հեռացան։ Չեն մասնակցին նաեւ օրենս դիրգործադիր վաղվա հարցու պատասխանին։ Դատապարտելով այս իրավական բեսպրեդզելը եւ ի նշան բողոքի Հայաստան խմբակցությունը չի մասնակցելու հերթական նիստերի աշխատանքներին։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները կվերադառնան լիագումար նիստերի դահլիճ այն ժամանակ, երբ մեր երկրի առջև ծառացած խնդիրները քննարկվեն ըստ կարևորության և ըստ օրհասական վտանգի։ Իսկ ձեր սնդիկ պարտիներին մենք մասնակցելու ցանկություն չունենք։ Սնդիկի տոների եւ նման բովանդակության այլ նախագծերի քննարկմամբ ԿՊԱԿ-ները գրեթե առանց հարցերի եւ ելույթների սպառում էին օրակարգը։ Անվտանգության առնչվող մի ելույթ էլ հնչեց։ Հաշվի առնելով, որ Հայաստանը հանդիսանում է ՀԱՊԿ նախագահող երկիր, Հայաստանի Հանրապետության կառավարությանը կոչ եմ անում հանդես գալ հայ-ադրբեջանական սահման ՀԱՊԿ դիտորդական առաքելություն ուղարկելու նախաձեռնությամբ։ ԿՊԿ-ն քվիարկությամբ որոշեց անդիմության նախաձեռնած հրատապ քննարկումը ռազմագերիների, պատանդների եւ անհայտ կորածների մասով անել դռնփակ։ Հաստատերն այս պահին այդ մարդկանց հարազատներն էին, ովքեր այս գերատեսչությունից այն գերատեսչությունն են գնում, որպեսզի հարցերի պատասխանները ստանան, իսկ իշխանությունը որոշում է, որպեսզի այս նիստը փակ տեղի ունենա, սա մեզ համար անընդունելի է, եւ իրականում փակ նիստը նաեւ հետապնդում է մի նպատակ, որպեսզի թաքցնեն վերջ իրենց անգործությունը։ Անդիմադիրները նաեւ Փաշինյանի հայտնի հայտարարությունը ցույցը հիշեցին, գերիները կարող են մի երկու ամիս էլ սպասել։ Դիմացան երկու ամիս, մի հատ էլ երկու ամիս դիմացան։ Է, որն է գործողությունները այս ծաղրացուների։ Ակնհայտ է, չէ՞, որ ադրբեջանական կողմը մեր տղաներին պահմագերության մեջ եւ վնացած պահող անձանց, որպիսի առևտրի առարկա սարքի, ու նման հարցերը առաջ բերի, ինչի ականատեսնենք մենք այսօր, եւ մեր անատամ կառավարությունը որևէ Քայլի չի դիմում։ Իսկ հրատապ քննարկումը չկայացավ հիմնական զեկուցողի բացակայության պատճառով։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։